Դե ինչ, բարի ախորժակ բոլոր դրանց, ովքեր այս պահին նախաճաշում են, հուսամ, որ շաղակի բաղադրատոմսներ ֆիքսեցիք ու կպատրաստեք այսօր, ինչպես տեսնում եք, մեր սեղանը շաղաղվել է տարբեր դիպլոմներով եւ շնորհակալագրերով, որովհետեւ մեր տաղավարում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հայորդած տան սաները եւ կխոսենք տան գործունեության մասին եւ իհարկե ծանոթանանք նրանց հետ։ Լիաննա Արաքելյանն է մեր տաղավարում, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հայորդած տների տեսչի ժամանակավոր պաշտոնակատար, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի լույս եւ սաները Մանե Մովսիսյանը, Նորքի հայորդած տան սան, Այդա Խաչատրյանը, Կրկին Նորքի հայորդած տան սան եւ Ալեքս Հակոբյանը, Էջմիածնի հայորդած տան սան, ողջույն։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք եւ միանգամից եկեք հասկանանք, ինչպես եք դուք հայտնվել հայորդած տներում եւ այնտեղ սկսել սովորել։ Ես 4 տարեկանից հաճախում եմ հայորդած տուն, քանի որ փոքր ժամանակից իմ մայրիկի մեջ նկատում էր, որ ես շատ եմ սիրում պարել, եւ ես ցանկանում եմ գնալ պրոֆեսիոնալ պարերի, եւ այդ պատճառով ես հաճախում էի հայորդած տուն, բայց փոքր ժամանակ ոչ միայն հաճախում էի պարի, այլ նաեւ հաճախում էի տարբեր խմբակների, բայց հիմա ավելի շատ խորացված եմ պարով։ Պրոֆեսիոնալ պարով եմ զբաղվում։ Դուք։ Ես մանկուց միշտ սիրել եմ ճկվել, միշտ շատ ճկուն եմ եղել, ծնողներս նկատել են այդ ճկունությունը եւ տարել են ինձ Գևորգինոսյանի անվան կրկեսային դպրոց, որտեղ ես սկսել եմ ավելի զարգացնել իմ ճկունությունը։ Ալեքս, դուք։ Ես փոքր ժամանակվանից սիրում էի երաժշտություն եւ իմ եղբայրն էր ջութակահար, ես մեկ անգամ գնացի իր համերգին եւ ինձ շատ դուր եկավ։ Ես էլ ուզեցի գնալ հայորդած տուն։ Եվ ջութակ եք նվագում։ Իսկ մեր երաժշտների նվագը ձեզ դուր եկավ, թե ոչ։ Այո, այս ոչներ եք սիրում։ Իսկ ինչ եք լսում։ Ձեզ համար ուղղակի ոչ ուսանելու ժամանակ։ Ինչ եք լսում։ Հարա երգեր։ Տարբեր երգեր։ Դանդաղ Արտասամանյան։ Հա, լավ։ Տիկին Արաքելյան, խնդրում ենք նաև ներկայացնեք գործունեությունը վերջապես, որովհետև երեխաներ են կրթվում հայորդած տներում, ինչ խմբակներ կան, որ մարզերում են գործում, արդյոք բոլոր վայրերում կան, թե ոչ։ Մի այսպիսի պատմական ակնարկ նշեմ, որ 1993 թվականից դեռևս հեռավոր մեր Վեապար Հայրապետի ջանքերով հայորդած տները, մանկապատասխանատվական կենտրոնները, նախկին պեներպալատները վերցվեցին Մայրաթորի Հովանու ներքո։ Սկզբնական փուլում 300 հաստներն էին, Նորքի 100 հաստունը, Մալաթիայի եւ Արաբկիրի եւ Մանրանկարչության արվեստի կենտրոնը։ Հետագայում 2003 թվականին Մայրաթորի Հովանու ներքո վերցվեցին Էջմիածնի 100 հաստունը, Վանաձորի 100 հաստունը, ունեն յուրաքանչյուր իրենց բարերարները։ Աշտարակի 2007 թվականին եւ 14 թվականին արդեն Գյումրու 100 հաստունը։ Ասեմ, որ բարերարներին առիթից օգտվելով իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ իրենք կարևորելով սերնդի կրթության դասիրակության գործը աջակցել են, օգնել են, որպեսզի կարողանանք երեխաներին արվեստներին, արհեստներին հաղորդ դարձնել։ Հայորդած տունը հրաշալի գործունեություն է ծավալում, ես կարող եմ այդպես ասել, եւ դա չափազանցություն չէ, որովհետեւ 4 տարեկանից մինչև 18 տարեկան երեխաներ արվեստներին, արհեստներին հաղորդ դարձնելով մենք ապագա քաղաքացիներ ենք ձևավորում, եթե ասենք լավ նկարիչ էլ չդառնա, գոնե նկարչի գեղանկարչությունը գնահատողից անհատ կլինի եւ որ հոգեգերտվածքի վրա հզոր դերակատարություն ունի։ Քրիստոնեական կրթություն եւ դասիրակություն են ստանում մոտ 3500 աշակերտներ հայորդած տներում։ Աշխատակազմը 300 հոգի, վարչատնտեսական աշխատակազմ, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի իրապես ընտանեկան մթնոլորտ լինի եւ այդ մթնոլորտում ջերմ երեխաները կարողանան մասնագիտություններ, մասնագիտական այդ իրենց կողմնորոշումը ստանալ, հետագայում իհարկե երբ որ արդեն կմեծանան, իրենց վկայականները կստանան, կարող են բուհերում սովորել, շարունակել։ Ասեմ, որ երեխաները այնքան կապվում են հետագայում տարիներ հետո, վերադառնում են, մենք այսօր ունենք սաների մանկավարժներ մեզ մոտ։ Կրկեսի դասանում, խեցեգործության դասանում, իհարկե մեզ մոտ գործում են գեղարվեստական խմբեր, կիրառական դասաներ, սպորտային դասարաններ, գիտատեխնիկական, նաև մենք ավիամոդելի ասեցի, հրաշալի դասարան ունենք։ Կրկեսի դասարանը Նորքի Հայրապետության միակն է հանրապետությունում։ Իրենք կխոսեն բացառիկ հաջողություններ ունեն եւ ասեմ, որ Հայրապետության բոլոր դասանի սաները ցանկացած տեղական միջազգային մրցույթներին մասնակցելով առաջի, երկրորդ, երրորդ մրցանակներ բերում են։ Այ մի օրինակ վերեմ լրագրության դասանը, երբ որ մասնակցեց աշխարհի մասշտաբով միջազգային մրցույթի, լրագրության դասանի սանը շահադրությունների մրցույթ էր։
վեց լավագույն ուրեմն անձերի մեջ էր։ Եվ իհարկե մեծ պատիվ է սա կարծում եմ մեր երկրի համար։ Մենք ամենասկզբում փորձում էինք այստեղից ամենակարևորները գոնե առանձնացնել, հետո հասկացանք, որ բոլորը կարևոր են եւ ամենա, այսպես ներքևի հորիզոնականը, որ զբաղեցրել ենք, դա երկրորդ տեղն է։ Ինչ հաջողություններ ունեք երեխեք։ Ամեն մեկը ձեր դիպլոմներից եւ այո, այստեղ մեդալներից պատմեք, մեդալ, մրցանակներից։ Մրցանակներից։ Մենք նարեկպարային համույթով մասնակցել էինք փառատոնի Թբիլիսիում։ Հրավերք երբ ստացանք, մենք բոլորս շատ ոգևորված էինք, քանի որ կարանտինի պատճառով մեր համերգների քանակը բավականին նվազել էր, եւ շատ ոգևորությամբ մենք գնացինք Թբիլիսի, որպեսզի համերգ ունենանք փառատոնում, եւ մենք հասանք եւ տեսանք այլ խմբերի փորձերը, մենք հասկացանք, որ շատ լուրջ եւ թեր մրցակցություն է լինելու։ Մենք բավականին լավ ելույթ ունեցանք, եւ երբ եկավ նոմինացիայի ժամանակը, ասացին երրորդ տեղ ուրիշ խմբի անուն, երկրորդ տեղ ուրիշ խմբի անուն, եւ մենք մեր հույսը կարծես արդեն կորցրել էինք, եւ ասացին առաջին տեղ նարեկբարային համույթ, մենք բոլորս էլ մի պահ քարացանք, չէինք հասկանում ինչ էր կատարվում, եւ երկրորդ անգամ կրկնեցի եւ մեր շասիենին կեմելեն կանչեցին բեմ։ Մենք բոլորս ուրախացանք, բան գրկում էինք, շնորհավորում էինք իրար, ահա որ լավ էմոցիաներ էր այդ պահին, ահոր լավ հիշողություններ ունեց այդ օրվանից։ Ահա, չենք համբերում, երբ ենք հասնել տուն, որ զանգենք ծնողներին, ասենք, որ հաղթել ենք, որ գնալու ենք, նաև հրավերք ստացանք Մինսկ, հրավեր ստացանք Մինսկ։ Հաղթանակները ճանապարհ են բացում, նաև նոր համերգներ, նոր մրցույթներ։ Երբ գիտեք արդեն թե դեռ չէ։ Մարտին։ Մարտին։ Դե զգուշ կլինեք, քաղաքական բաներ չխոսեք։ Ես ուզում եմ լրացնել, որ նարեկբարային համույթը Անդրի Վերնոյի տղայի հետ մեծ ծրագիր արել, եւ իրենք Ֆրանսիայում են եղել ելույթներով 44 օրյա պատերազմի ժամանակ բավական հետաքրքիր ներկայացում, ուրեմն ներկայացրեցին հանդիսատեսի դատին դրամատիկական թատրոնում։ Հիանալի, հիանալի ներկայացումներ են դնում, պարային ներկայացումներ, որոնք շատ դիտարժան են եւ հետաքրքիր, շատ հետաքրքիր ծրագրերով են հանդես գալի։ Օրինակ նաեւ Աշտարակի 100-աստունը ես ուզում եմ նշել, քանի որ քրիստոնեական կրթություն դասիրակությունը իրականացում մեզ մոտ հոգեվոր առակների թեմայով պարային բեմադրություն, մի հիանալի, հիանալի աշխատանքեր, դրվատանքի արժանի գործ, եւ բոլոր դասարանները, երեխաները արդեն այդ մասին խոսեցին, վկայեցին, մանկավարժներ, արհեստավարժ, մանկավարժներ, նվիրյալ, նվիրյալ անձեր, 40-30 տարի աշխատող մանկավարժներ ունենք, իհարկե սկսնակներ, նոր եկող սերունդն էլ հիանալի աշխատում է, որովհետեւ մթնոլորտը լավն է եւ թիմային աշխատանքի դրամա է, հիանալի արդյունքներն ապահովում։ Եվ սիրով են աշխատում, վստահաբար։ Մարե ջան, դու չե դուք խնդրում եմ պատմեք ձեր հաջողություններից։ Մեր կրկեսի համույթի երեխաներից մի քանիսը մասնակցել ենք միջազգային դելֆինական խաղերին, սակայն այս վերջի 2 տարին այն տեղի ունենում on-line կարանտինի պատճառով։ Մենք իհարկե տեսել ենք ում հետ ենք մրցակցում եւ հասկանում ենք, որ էլի շատ դժվար է լինելու հաղթելը, բայց երբ արդեն պատասխանները եկան, մենք գրավեցինք երկրորդ, երրորդ եւ չորրորդ տեղերը։ Մենք շատ զարմացած էինք, շատ ուրախ էինք, իրար շնորհավորում էինք եւ հույս ունենք, որ մյուս տարի էլ կմասնակցենք, բայց կարանտինը հույս ունենք շուտ կվերջանա եւ մենք կգնանք մասնակցել։ Հա, այդ կարանտինը, բոլորս հույս ունենք, որ այս ամենը շուտ կվերջանա եւ մենք կսկսենք ապրել այնպես, ինչպես ապրում էինք։ Ալեքս ջան, դուք խնդրում եմ պատմեք ձեր մասնակցած մրցույթներից, փառատոններից եւ հաջողություններից։ Ես բազմաթիվ մրցույթների եմ մասնակցել եւ համարյա բոլորը մասնակցել եմ համավարակի ժամանակ on-line։ Իդեպ on-line-ն ավելի դժվար է մասնակցել, քան սովորական դեմերը։ Մենք հանդարտ փորձում ենք մինչեւ մեր դասատուին դուր գալ։ Հասկացա, բայց ավելի փաստորեն ավելի վիճարական է, հա, վերջնական արդյունքին հասնում։ On-line միշտ մենք ես գրավել եմ առաջին տեղ եւ մեկ հատ երկրորդ տեղ ունեի։ Ամենաբարդ մրցույթը որն է եղել, որին մասնակցել եք։ Սահմանին են։ Որոնն են։ Ինչ եք նվագել վերջին մրցույթներում, որտեղ առաջին տեղ եք գրավել։ Վերջին մրցույթում ես AGB-ում եմ եղել, համերգ եմ տվել եւ այնտեղ առաջին տեղ եմ զբաղեցրել եւ ինձ դրամական պարգև են տվել։ Ինչքան? $50. $50. Ես շատ լավ էս տարիքում $50 աշխատել։ Իսկ ինչ եք նվագել? Pergolesi Siciliana concert la minor առաջին մաս։ Մենակ թե նվագակցող էլ կար։ Նվագակցող էլ կար։ Դաշնամուր։ Շատ լավ։
Տիկին Առաքելյան, քանի որ նշեցիք օրինակամ Երևանում գործող հայրենասիրություններից մեկում կա ավիամոդելավորման խմբակ, հնարավոր է նաև մարզերում բացվի, թե ինչպես են ընտրում, որտեղ ինչ խմբակներ պետք է։ Մտածումներ ունեք, չէ, ասեմ այդպես, տնօրենները իրենք իրենց մարտավարությունը որոշում են եւ ուզում են ինչ ուղղությամբ ասենք զարգացնել տվյալ հայրենասիրությունը եւ համապատասխան կադրերին ընդգրկելով իրենց աշխատակազմում սկսում են այդ ուղղությամբ աշխատանքներ տանել, դիմում են Մայրաթոր Վեապարին, ասեմ որ մեզ մոտ նյութեր ամեն ինչ տրամադրում են Մայրաթորը, ծնողները ոչինչ չեն բերում եւ ասեմ բավական թանկ են, թե ավիամոդելի, թե խեցեգործության, գեղանկարչության, բոլոր մանրանկարչության դասանի ներկեր, բավական թանկ են եւ ամեն ինչ հոգում է Մայրաթոր Սրբեջմիածունը եւ տեխնիկան եւ այլն եւ այլն, ճանապարհածախսը եւ որտեւ երեխաները մշակութային ծրագրեր են անում, այցելում են տարբեր տեղեր։ Եվ այս ամենով հանդերձ, ուրեմն տեսնում են արդեն հիմքերը դնելով, աշխատանքները կառուցելով, հետագայում արդեն ունենում են արդյունքները, եւ եթե տեսնում են, որ իրապես հրաշալի, ասենք, արդյունքները, փորձում ենք փորձը տարածել մնացյալ հայրենասիրություններում, բայց ասեմ երբեմն մասնագետների կարիք ունենք, լավ մասնագետների, որտեղ հայրենասիրություն, որ ընդունում են մասնագետներին, շատ խիստ են մոտենում, որպեսզի իրենց մասնագիտական որակարմանք շատ բարձր լինեն եւ իրենց գործին պատասխանատուն ու վիրալանցեր լինեն։ Եվ մի կարեւոր թեմայից խոսենք, հա, առաջ անվճար էր լիովին ուսուցումը, այժմ որոշակի սիմվոլիկ վճարներ կան, խնդրեմ ներկայացնեք ինչու որոշվեց այդպես անել։ Ասեմ, ուրեմն սկզնական փուլում իրապես անվճար էր եւ այդպես էր վեապարի մտածումը, որ պետք է լինեն անվճար, որովհետեւ երբ որ վեապարը տեսել է ժամանակին երեխաները 93 թվականին ոչինչ չեն անում, պարապեն եւ մտածեց, որ պարապության մեջ ամեն վատ բան կարող է ծնվել, որոշեց որ պայման երեխաները կրթություն, դասիրակություն ստանան հայրենասիրություններում եւ խստի դրված էր, որ անվճար լինի, բայց աշխատելու պրոցեսում գիտեք ինչի առաջ կանգնեցինք, մի այսպիսի փաստի առաջ կանգնեցինք, որ քանի որ անվճար են, մեր ժողովրդի մոտ կա այդ մտայնությունը, եթե անվճար է, ուրեմն իրենից ոչինչ չի ներկայացնում, օրինակ բարի ուսուցիչը բար էր բեմադրում, մի օր գալիս էր երեխան, մի օր չէր գալիս, ուզում էր գալիս էր, ուզում էր չէր գալիս, բայց երբ որ ծնողը վճարում է, պատասխանատու է մոտենում խնդրին եւ հարցին, դրա համար տնօրենները հարցը բարձրացրեցին վեապար հայրապետին եւ ասացին, որ մենք ուզում ենք վճարովի լինի, որպեսզի մարդը ինքը պատասխանատու մոտենա և կարողանա արդյունքն էլ արդեն մենք կարողանանք ապահովել։ Մեզ մոտ դասանական ուսուցումներ են, օրինակ Նորքի Հայրենասիրությունը պարային դպրոց է, Գևորգ Գինոսյանի կրկեսային նորից դպրոցներ են, այսինքն դասանական ուսուցում է, պատկերացնում եք, եթե երեխան չեկա մի առաջի դասանը, ինչպես պիտի տեղափոխվի երրորդ, երկրորդ, երրորդ, և ամբողջական դասանական ուսուցումից հետո մենք վկայական ենք տալիս իրենց ավարտական, որ ինքը տվյալ մասնագիտության այլևս տիրապետում է եւ կարող է նույնիսկ գնալ որևիցե այդտեղ աշխատել, դասավանդել։ Մեզ մոտ ավարտող բոլոր գեղանկարչության քանդակի դասան երեխաները Տերլեմեզյանի ուսանողներ են։ Այսինքն յուրաքանչյուր երեխա, ով 4-ից 18 տարեկան է, կարող է դիմել հայրենասիրած տուն, որը տարածաշրջանով իրեն ավելի հարմար է եւ ստանալ կրթություն, սիմվոլիկ գումար։ Ստանալ շատ որակյալ կրթություն, այո, սիմվոլիկ գումարով, իրոք որ գումարները սիմվոլիկ են, 3000 դրամի մասին է խոսքը։ Մանրանկարչության դասանը, օրինակ 3000, երկչախումբը 1000 դրամ է, այո։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք տաղավար, ձեզ հաջողություններ ենք մաղթում յուրաքանչյուրի ձեր ասպարեզում, իսկ մենք հիմա կտեղափոխվենք լուրերի տաղավար, ծանոթանանք հրաոսին, հետո կշարունակենք մեր եթերը, մնացեք մեզ հետ։